Հարգելի ֆուտբոլասերներ, հարգելի հետևորդներ, բարև ձեզ։ Ահա եւ եթերում է Խաղից դուրս նախագծի երկրորդ թողարկումը։ Ես նշել եմ, որ իմ թողարկման շրջանակներում հատկապես ուշադրության կենտրոնում պահելու եմ մանկապատանեկան ֆուտբոլը եւ փորձելու եմ հնարավորությանը սահմաններում նպաստել մանկապատանեկան ֆուտբոլի զարգացմանը։ Այսօր հյուրընկալվել եմ մի տեղ, որտեղ կարծում եմ ու համոզված եմ, հետաքրքիր զրույց է ստացվելու, կան անհանգստացնող հարցեր, որոնք փորձեմ ուղղել մեր այսօրվա հյուրին, եւ իհարկե միասին կփորձենք ստանալ մեզ ուզող հարցերի պատասխանները։ Այնպես որ հետևեք մեր այս թողարկմանը, հետաքրքիր է լինելու, եւ այսօր իմ նախագծի երկրորդ թողարկման հյուրը կարծում եմ բոլորիդ կողմից ճանաչված ֆուտբոլիստ, միգուցե երիտասարդ տարիքի ֆուտբոլասերներին եւ ֆուտբոլիստերին ոչինչ չասի այդ անունը, բայց իմ սերնդի ավակ, սերնդի ներկայացուցիչների համար ավելի քան խոսուն անուն է, այսօր ես խոսելու եմ հայկական ֆուտբոլում իր հետքը թողած ֆուտբոլիստի Սերգեյ Էրզրումյանի հետ, Հայաստանի գավաթակիր, Հայաստանի սուպեր գավաթակիր, բազմաթիվ ակումբներում հանդես եկած ֆուտբոլիստ, ով հիմա իր փորձը փորձում է փոխանցել նաև մանկապատանեկան տարիքի երեխաներին։ Այնպես որ մնացեք մեզ հետ, հետաքրքիր զրույցը առջևում է։ Սերգեյ, շնորհակալ եմ, որ հյուրընկալեցիր մեզ խիտ գրաֆիկի պայմաններում։ Ես ցանկանում եմ նախ խոսել քո մասին, քո կարիերայի մասին, որից հետո արդեն անդրադառնալ այն աշխատանքին, որով հիմա զբաղվում ես։ Դու ժամանակին հանդես ես եկել հայկական մի քանի ակումբներում, Արտաշատի Դվինա, Երևանի Կիլիկիան, Արարատը եւ այլն, խաղացել ես նաեւ Լիբանանում, եթե չեմ սխալվում, Ռուսաստանի Դաշնությունում ես հասել հանդես գալ։ Ես անձամբ հիշում եմ մեր անմիջական հանդիպումները Խաղադաշտում, դու Կիլիկիայի կազմում, ես Վանաձորի այն ժամանակ, եւ այսօր մեզ մոտ Խաղադաշտից տեղափոխվել են, կարծես թե հիմա այս ձևաչափով են զրուցում։ Կցանկանայի իմանալ, օրինակ, Կիլիկիայի կազմում ես համոզված եմ, որ քո համար կարիերայի ամենափայլուն տարիները եղել են հենց այնտեղ, մի փոքր Կիլիկիայի մասին, այ ինչն էր ձգում քեզ, քո հարազատակումներ դրա համար, թե ինչ-որ յուրահատկություն կար, որը չունեին մյուս ակումբները։ Նախ ասեմ, Արտաշատի Դվինից, շատ ճիշտ նկատել եք, Արտաշատի Դվինից տեղափոխվեցի Կիլիկիա, այնտեղ հանդես էր գալիս եղբայրս, նշանը Էրզրումյան։ Միակ պատճառը, որ երկուսով միտեղ համագործակցելն էր, միտեղ խաղալն էր, որ երկուսով լինեինք նույն ակումբում, ու հենց Արտաշատի Դվինը, երբ որ կազմը լուծվեց, արդեն մենք հանդես եկանք երկուսով Կիլիկիայում, ու մեր կարենան շարունակվեց միշտ երկուսով լինել է, ես եւ նշանը, ու փայլուն տարիներ էր, իրոք շատ լավ հիշում եմ, որ հենց այդ Կիլիկիայից մեր համար դներ բացվեցին նաեւ Բելգիա, երբ որ հանդես եկանք երկուսով, Կիլիկիայից նորից տեղափոխվեցինք Բելգիա խաղալու։ Հետո դրանց հետո վերադառնալուց հետո Սկարաստովից առաջարկ ստացանք, նորից ես եւ եղբայրս նորից մեկնեցինք այնտեղ խաղալու։ Իմ համար շատ հիշարժան տարիներ էր Կիլիկիան, որը որ ամենածաղկուն տարիներ մեր, երբ հանդես էին գալիս 18, 19, 20, 8 տարի մենք խաղացել ենք Կիլիկիայում երկուսով, եւ դարձել էր մեր համար հարազատ բուն։ Հենց այդ ժամանակահատվածում Աշոտ Աղաբաբյանն էր հովանավորը, եւ մի ընտանիք էր ստեղծել, որ բոլորս մեկի, մեկս բոլորի։ Ես հիշում եմ, չեմ կարող հստակ մտաբերել, 2003 թե 2004 թվականներն էր, դուք առաջատարն էիք միանձնյա առաջին խմբում, մենք էլ գտնվում էինք ստորին հորիզոնականներում, բայց Հրազդան ստադիոնում ձեզ հետ 1-1 ավարտեցինք խաղը, լավ հիշողություններ կան, ու հիմա կցանկանամ խոսել քո այս պահին արտերկրի կարիերայի մասին, իհարկե կվերադառնանք նաև հայաստանյան կարիերային, ԲՄԱ Ռոստովը, Բելգիայում, ինչպես նաև Լիբանանում կարծեմ հանդես ես եկել։ Այ ինչ որ կերպ տպավորեցին դրանք քեզ, թե ուղղակի դու համարում ես դա չստացված հատվածը կարիերայի։ Ես համարում եմ ստացված հենց կարիերայի, որովհետև ֆուտբոլիստի ամենամեծ նպատակը նախ ամենաառաջինը հարդ երկրում խաղալ եւ մեր ազգային հավաքականին օգուտ տալն է, որը որ մենք երբ որ հանդես էին գալիս Բելգիայում եւ Լիբանանում եւ Ռոստովում, մենք խաղում էինք միջև 21 տարեկաների հավաքական, եւ ամեն մի հրավերից մենք պարտանում ենք եւ ուրախանում ենք, որ մեզ
մարիչը հնարավորություն է տալիս խաղալու մեր ազգի համար, մեր դրոշի համար։ Նույնը ես ուզում եմ, որ հենց այդ բոլոր ֆուտբոլիստները, ովքեր ուզում են ֆուտբոլ խաղալ, ամենաառաջին նպատակը իրենց ազգային հավաքականին օգուտ տալն է։ Եվ ինչու ոչ, հենց այդ երեխաներից ես իմ մեծ լուման տալիս եմ, որ ինչ-որ մի Հերիկ Մխիթարյան նորից ծնվի։ Հասկացա։ Դու եղել ես Երևանի Արարատի կազմում Հայաստանի գավաթակիր և սուպեր գավաթակիր, այ հիշում ես այդ տարիները և ինչ կարող ես հիմա մեզ մի փոքր գոնե պատմել։ Այ օրինակ, դարձակ գավաթակիր, դրանից հետո ապրումները, ինչ կերպ նշեցիք։ Հենց հիմա աչքիս դեմն են, հենց հիշեցիք, հիշում եմ, որ անձրևոտ եղանակ էր, ահավոր Իջևանում, Արնար ստադիոնում, որ կարկուտ էր տեղ ունենում, որ դաշտը վերջացել ենք, սենց անկեղծորեն է պատմեմ, ինչ որ ուզում եմ ասեմ, որ ցեխակոլոր դուրս ենք եկել, բայց ուրախությունը այնքան շատ էր, որ մենք սենց ցեխակոլոր նստել ենք ավտոբուսը, ուրախանալով գնում ենք հետ, մեկ էլ տղաներով նայում ենք, ասենք չլողացանք, բամ է, եկել ենք Երևանում ենք լողացել, որ շատ տպավորիչ էր, կարամ նաև հիշեմ հենց այդ եզրափակչին, երբ որ դուրս էին գալիս, մեր համախմբվածությունը թիմային, որ ես շատ կուզենամ, որ բոլոր թիմերը ունենան այդ նույն համախմբվածությունը։ Հաղթանակի ամենամեծ գրավականը ես գտնում եմ, որ հոգեբանությունն է, որ հոգեբանորեն պատրաստին ես խաղալ։ Դու հիշատակեցիր եղբորդ մասին, նշանի ես էլ եմ ականատեսը եղել, որ դու միշտ անբաժան էիք միմյանցից։ Ես եթե չեմ սխալվում, նշանը խաղաց նաև Վանաձորում, Լոռի ակումբի կազմում, Սարացյան ընթացքում, դու չհասցրեցիր։ Հիմա նշանի մասին մի փոքր, որտեղ է, ինչով է զբաղվում։ Նշանը ծառայության ժամանակատվածում խաղաց Վանաձորի Լոռիում, ես այդ ժամանակ խաղում էի Արտաշատի Դվինում։ Արտաշատի Դվինը, երբ որ մենք խաղում էինք Արտաշատի Դվինում, մենք ծառայությունը Արարատ քաղաքում եղավ մեր ծառայությունը, դրա համար չհանդիպեցին միմյանց։ Նշանը հիմա նորից ֆուտբոլի մեջ է, իմ շտաբում էր, երբ որ Ալաշկերտ երկուսի գլխավոր մարզիչն է, իմ շտաբում էր, իմ օգնական էր, միակ ու անկրկնելի հավատարի։ Հիմա նորից ֆուտբոլի մեջ է, մանկապատանական ֆուտբոլի մեջ է, ուղղակի այսօր երբ տարիքային խումբը մարզում չունի, դրա համար այս այսինքն Երևանում է, Երևանում է նորից ֆուտբոլի մեջ է։ Շատ լավ։ Կարիերայից հետո մարզիչ դառնալու որոշումը միանգամից տրվեց, այսինքն մինչև դա նպատակ կար, թե որոշել էիր ֆուտբոլի կարիերայի ավարտից հետո ինչ-որ բանով զբաղվել, այնուհետև որոշեցիր դառնալ մարզիչ։ Ֆուտբոլը ինձ համար եղել է կյանք, և կյանք էլ կմնա, որովհետև երբ որ Վազան Սուկիազյանը որ մեկ օր հարցնի, որ հարցնեք Էրզրումյանը, որ ֆուտբոլը խաղում, ձեր պարապմունքները ոնց էր գրում, ես հենց ֆուտբոլ խաղալու տարիներին ես ցտում եմ, որ պետք է դառնամ մարդ, որովհետև շատ եմ սիրել ֆուտբոլը, ֆուտբոլը իմ համար ոչ միայն զբաղմունք է կամ մասնակցություն, այլ կյանք է։ Եվ հենց ավարտելուց հետո, Ալաշկերտում ելույթներս ավարտելուց հետո հրավեր ստացա մեր ակումբի սեփականատիրոջից, որ անցնեմ մարզական աշխատանքի Ալաշկերտում, ու մեծ սիրով ընդունել եմ, և արդեն 10-րդ տարին է, որ ես Ալաշկերտում եմ, հիմնադրման օրից, Ալաշկերտի հետ եմ, ստեղծման օրվանից, ու մինչև հիմա անցնում եմ այդ ճանապարհը, հիմա էլ Աբրահամ Խաչմյանի մարզական շտաբում եմ նաև, որը որ շատ փորձ է ինձ համար, բայց իմ կարիերաս դեռ չեմ ավարտել մարզական կամ երեխաները, իմ մեծ դեմ դրված է ավելի լուրջ նպատակը։ Ահա, մարշի դերում ես ավելի բարդ համակերպել, թե պրոֆեսիոնալ ֆուտբոլիստի, այսինքն որն է քեզ համար ավելի հեշտ։ Իմ համար ֆուտբոլ խաղալը ավելի հեշտ է եղել, քանի որ ես երբ որ մարզվում էինք, նորից անկեղծանամ, որ մարզվում էինք, մենք ասում էինք, այս մարզիչ գործ ինչ գործ է, նայում էինք կողքից, ասում էինք շատ հեշտ գործ է, էլի գալիս ես, գնում ես, բայց երբ որ անցնում ես մարզչական աշխատանքի, ֆուտբոլիստից ավելի շատ ես տանջվում, ավելի շատ ես մտածում, ավելի շատ ես ներդնում ինչ ունես, չունես, որ ասես հաջողության։ Իսկ ֆուտբոլ խաղալու տարիներին մենք թիմային հավաքում ենք, ասում ենք, այս խաղը պետք է հաղթենք, հաղթում ենք, մեր գումարներն ենք ստանում և վերջ։ Բայց մարզչական աշխատանք, երբ որ անցնում ես, ավելի բարդ պրոցես է, իմ համար ֆուտբոլ խաղալը ավելի հեշտ է։
Սերգեյ, աշխատում ես երեխաների հետ, աշխատում ես նաև վարպետ թիմի կազմում, Հալաշկերտի։ Այսպես փորձեմ հարցս ուղղել, երեխաների հետ ավելի հեշտ է, թե պրոֆեսիոնալ ֆուտբոլիստների հետ? Առաջին հայացքից պրոֆեսիոնալ ֆուտբոլիստների հետ կարող է ավելի հեշտ լինել, քանի որ արդեն կայացած ֆուտբոլիստներ են, հեշտ են ընկալում մարտի առաջադրանքը, հեշտ են կատարում, ճիշտ են կատարում, որ ամենագլխավորն է, երեխաների հետ աշխատելու տեղ կա, այդպես է թե ոչ? Այո, ես ձեզ հետ միանշանակ համաձայն եմ, որովհետև վարպետ թիմերում աշխատելուց ավելի հեշտ է աշխատում, քանի որ հենց ձեր ասած ընկալելը շատ կարևոր է, որ լեգիոները լինի, թե մեր հայ ֆուտբոլիստը լինի, վարժությունը կատարելով արդեն իրանք լրիվ պատկերացում ունեն ֆուտբոլին։ Երեխաները ոչ մի պատկերացում չունեն, ուղղակի սիրով բերում են ծնողները ֆուտբոլի, և դու պետք է մեծ ջանքեր չխնայես քեզ, ասենց ասեմ, ոչ միայն մարզիչներ լինեն, այլ լինեն մանկավարներ, հոգեբաններ, որ երեխային ոչ թե կոտրեն կամ ինչ-որ մի ավելորդ խոսքի, որ ես տեսնում եմ շատ հաճախ, այլ հակառակ իրանց դուխ տալ և միշտ առաջ նայել երեխաների ապագայում, որ մեր հայրենիքին պիտանի զավակներ են, ամենաառաջինը։ Սպորտը դնում են մի կողմ, ֆուտբոլը մի կողմ, բայց դաստիարակություն ֆիզիկական, հոգեբանական, որ մեր ազգին պիտանի զավակներ են ցանան։ Հիմա այսպիսի հարց եմ ցանկանում տալ, ես տեսա այն պայմանները, որտեղ անցկացնում ես մարզումը երեխաների հետ։ Նախ, որ մարզադպրոցին է պատկանում երեխաների այս թիմը, և պատասխանատվություն որևէ մեկը ունի բացի քեզնից? Ես ուզում եմ նախ ամենաառաջին շնորհակալություն հայտնել, եթե հնարավոր է, մեր թաղապետին, Կարեն Հակոբյանին, որը մեր համայնքում, Զեյթուն քանակեր համայնքում, որը որտեղ ես եմ բնակվում, չունեինք այնպիսի պայման, որ երեխաները փողոցից կտրվեին ուղղակի։ Ես մի ծրագիր ընտրեցի, որ մեր երեխաներին փողոցից կտրել, և նոր, որոնց ասում էին, ֆիզիկական հոգեբանական դաստիարակությունը տալ, որ երեխան մեծանա, նախ ամենաառաջին մարդ, հետո նոր ֆուտբոլը երկրորդական մասնակցություն, բոլորը չեն դառնում ֆուտբոլիստ, բայց բոլորը կարող են դաստիարակվել մանկավարժի կողմից, որը որ ես ինքս 5 տարեկանից ֆուտբոլի մեջ եմ, այն մանկավարժի կողմից, որ պրոֆեսիոնալ է։ Եվ ընդառաջեց նաև մեր դպրոցի տնօրենը, Նելսիկ Էլվանը, նորից շնորհակալություն եմ ուզում հայտնել, այդ համատեղ երեքիս աշխատանքի շնորհիվ ստացանք այս պատկերը, որը որ դուք տեսնում եք։ Այսինքն որևէ ակումբի չի պատկանում։ Դեռ ոչ, նոր պարապունքները, մարզումները վերսկսել ենք, և ըստ տարիքային արդեն ստեղծում ենք թիմեր, որ նաև մասնակցեն Հայաստանի առաջնությանը։ Բավականաչափ այ կան հանդերձանքներ, անհրաժեշտ իրերը ֆուտբոլի մարզում անցկացնելու համար, նորից համատեղ ջանքերով եք ձեռք բերել։ Համատեղ ջանքերով, որևէ այլ օգնություն չկա։ Համատեղ ջանքերով, նորից եմ ասում, մեր ամեն մի հարցին մեր թաղապետը մեր կողքին կանգնած է, ամեն մի պրոբլեմին մեր հետ լուծում է մեր պրոբլեմը, և նաև մեր ջանքերի շնորհիվ, որ մենք ուզում ենք, որ ստեղի բոլոր մեր համայնքի երեխաները պարապեն ֆուտբոլով, մասնական սպորտ է վայելում ֆուտբոլը այսօր, ու ես հաստատ համոզված եմ, որ տաղաններ կծնվեն դեպուս հենց ես համայքից։ Սերգեյ, այս թիմը մանկապատանեկան, որը մարզում ես, բնականաբար երևի առայժմ չի մասնակցում մանկապատանեկան որևէ առաջնության կամ մրցաշարին, այդ խնդիրը ինչպես պետք է լուծվի, և արդյոք այս հարցով փորձել ես դիմել ֆուտբոլի ֆեդերացիա, ինչ որ կերպ աջակցելու։ Հիմա ես ասեմ, կազմավորվել թմերը, և ես որ կազմավորվեցին մեր թմերը, նորից համագործակցելու ենք ֆեդերացիայի հետ, մեր թաղապետին խնդրել եմ, որ հովանավոր լինի մեր մրցումներին անցկացմանը, և որ պետք է, բայց քանի որ դեռ նոր են թիմերը, ես ուզում եմ, որ դեռ կայանանք որպես թիմ, երբ որ կայանանք որպես թիմ, արդեն ծրագրերս կտեղափոխվի ֆեդերացիա, ինձ թվում է ոչ մի խնդիր չենք ունենա հենց մեր համայնքով մեր անունի տակ ելույթներ ունենալու։ Իսկ որքանով է հեշտ այս պայմաններում, այ հիմա ես փորձեմ ցույց տալ, որքանով է հեշտ այս պայմաններում աշխատելը։ Մի բան ասեմ, ես երբ որ ուսում եմ իմ մանկությունը, մենք ավելի վատ պայմաններում ենք մարզվել, դա միանշանակ է։ Հիշում եմ հողի
փոշու մեջ ենք պարապել Մալազիայում սպորտ դպրոցում ժամանակ, եւ հիմա այսօրվա այս պայմանները երեխաները ուղակի պետք է վայելեն, բայց անհրաժեշտ է, եթե այս պայմանները չեղան, ոչ կարող ենք հենց սկզբից պետք է պայմանները ունենանք, հետո նոր պահանջենք ֆուտբոլիստներից ինչ-որ մի բան։ Միանշանակ։ Եվ որ չունես պայման։ Ես օրինակ շատ եմ լսել մանկապատանեկան տարիքի երեխաներից ինչ-որ դժգոհություններ, ինչ-որ բան ամեն դեպքում չի բավականացնում մեր ֆուտբոլիստներին։ Այդ ու ինչպես նշեցիր, մենք պարապել ենք հողի ու ավազի մեջ, չենք դժգոհել, որովհետև մենք ունեցել ենք նպատակ, ձգտել ենք, որը զորքանով հասել ենք, այո։ Դա այլ խնդիր է, բայց հիմա երեխաների մոտ դժգոհություն կա ու կարծում ես արդյոք արդարացված այդ դժգոհությունը, քանի որ պայմանները կան, մնում են ընդամենը խաղալ ինձ թվում է։ Ես ասեմ, պայմանները այնքանով են կարևորում կամ դժգոհությունները արտահայտում մեր ծերունդը, որովհետև տեսնում են ակադեմիաներ, տեսնում են խաղադաշտեր, լավ ծածկույթ, ու եթե որպես ծնող ես ինքս իմ վրա վերցնեմ, եթե տեսնեմ պայման չունի, որ մի ոչ մի տեղափոխի լավ պայմաններով, բայց մեր ժամանակ բոլոր տեղերն էին այդպես, չունեինք լավ մարզադպրոցներ, ինչ-որ որ հանդերցանք, հենց հանդերցանքից սկսեմ գույք, մեր ժամանակով տենց պայմաններ չի եղել, բայց մեր ցանկության ձգտումի շնորհիվ մենք, օրինակ ես կյանքում չեմ ուրանա, որ Նորվեգիայի հավաքականի պես թիմին հաղթել ենք մեր մոտ, Բելարուսիայի պես թիմին հաղթել ենք մեր մոտ, Պորտուգալիա, Չեխիա, որ թիմերին ասեմ, որ հաղթել ենք մենք, բայց չունենալով պայմաններ, ձգտում, այդ դրա ասած ձգտումը ամենակարևորն է, որ սերմանցնենք մեր երեխաների մեջ։ Ես իմ առաջին թողարկման հյուր, որպես ընտրել էի Լևոն Փաչաջյանին, մենք նրա հետ զրուցեցինք տարբեր թեմաներից, և դրանցից մեկը հետևյալն էր. Ես համոզված եմ, կասկած չունեմ, որ ֆուտբոլի զարգացման համար մեծ նշանակություն ունի նաև մասսայական ֆուտբոլը, բակային ֆուտբոլը, բայց նաև, եթե ցանկանում ենք կոնկրետ մանկապատանեկան ֆուտբոլը բարձրացնել նոր մակարդակի վրա, այդ դու քիչ առաջ նշեցիր, չկան մարզադպրոցները կամ ակադեմիաները բավական չեն, որպեսզի երեխաները կարողանան զբաղվել դրանով։ Այ ինչ ես կարծում, արժե արդյոք, որպեսզի Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան սրա վրա ուշադրություն դարձնի։ Միանշանակ, եթե ուզում ենք մեր ֆուտբոլը զարգանա, ոչ թե վերևից պետք է սկսենք, այլ ներքևից պետք է սկսենք, որպեսզի զարգացնենք մեր ֆուտբոլը, պետք է մանկապատանական ֆուտբոլի վրա ուշադրություն, շատ ջանքեր չխնայվի ընդհանրապես, որովհետև եթե ուզում ենք սերունդ տալ, ուրեմն պետք է ներքևից տալ, ոչ թե վերևից, ակումբները ասենք լեգիոներներով գան, ակումբից իջնեն ներքև։ Ինձ համար օրինակ ամենակարևորը հենց մանկապատանական ֆուտբոլն է, որ մարդը, երեխան ուզում է ցանկություն ունի դառնալ ֆուտբոլիստ և պայման չունի, ինքստինքյան մենք ստեղծում ենք այն պայմանները, որը որ երեխային հաճույք պատճառի։ Ֆուտբոլը դա հաճույք, հաճույք ուղղակի, որ գա ֆուտբոլ խաղալ և գնալ տուն։ Իսկ ես կարծեմ, որ մեր ֆեդերացիան զբաղվում է այդ, ես հիմա գիտեմ, որ տարբեր տեղեր, տարբեր Տավուշում, Սերջանում, իմ ասելիքը հենց դա էր, որ Տավուշում կան խաղադաշտեր, բայց չկա մարզադպրոց, երեխան որտեղ աճի, ես հիմնական խնդիրը հենց դրանն է։ Ամենաառաջինը ես պետք է ունենան մասնագետներ մանկապատանական ֆուտբոլ մարզիչ աշխատելը, դա լուրջ և փորձություն է, և առաջադրանք է, և պատասխանատվություն է երեխային, երբ որ վերցնում ես մարզելու, եթե դու չգիտես ինչ ես մարզում, կարող ես և փչացնել այդ երեխային, գիտելիք ամենակարևորն է, որ մայր մարզիչներին ես կխնդրեմ, որ բոլորը գիտելիք ստանան, նոր մարզեն երեխաներին, չէ տեսնում ես մարզադպրոցներում աշխատում են, չգիտես ինչ են, ինչ վարժություն են տալիս, ինչի համար են տալիս, ամենակարևորը գիտելիքն է, կրթված մարզիչներ ունենալու, և նաև պայման, և հետո նոր ֆուտբոլ։ Սերգեյ, աշխատել ես կարիերայիդ ընթացքում բազմաթիվ մարզիչների հետ, ես համոզված եմ, որ նրանցից վերցրել ես լավագույնը, այսօր որը փորձում ես փոխանցել այս մանկապատանեկան տարիքի երեխաներին, որոնց հետ աշխատում ես, բայց ես ցանկանում եմ իմանալ, չնայած չեմ էլ կասկածում, որ այդպես է, դու հետևում ես ֆուտբոլի զարգացմանը, ժամանակի պահանջներին, փորձում ես գտնել նոր ինչ-որ վարժություններ, ինչ-որ մտքեր, իսկ հարցս հետևյալն է, որքանով ես համատեղում
նոր չափանիշները, որոնք վերցնում ես զարգացող ֆուտբոլից, և այն մարզիչների տվածը, որը ստացել ես ժամանակին, համատեղում ես թե ոչ? Համատեղում եմ ինձ խոսքը, որտեվ աշխատել եմ իրոք շատ մարզիչների հետ, ու ամեն մեկից մի փոքրիկ գաղափարել ինձ մեծ փորձ է տալիս, ասեմ, չեմ կարող ասել, որ բոլորից ամեն ինչ վերցնում եմ, ինձ ինչ պետք է լինում, դա եմ վերցնում, ինչ ինձ հարկավոր է, ինչ է, որ ինձ հոգի հարազատ է, դա եմ վերցնում, և համատեղելը, եթե չես կարող չհամատեղել, քանի որ գիտությունը զարգանում է, ֆուտբոլը զարգանում է, և դու պետք է քայլես այդ ֆուտբոլի հենց գիտության հետ, որ հետ չմնաս, այս խեմ ասում կրթված մարզիչներ, որովհետև ամեն օր, ամեն ժամ ֆուտբոլը զարգանում է, և դու պետք է կարողանաս այդ տեմպի, հենց տեմպով շարժվես դեպի առաջ, եթե չշարժվես, նույն տեղում կգան բոլորը կանցնեն քեզ, դու կմնաս նույն տեղում, իսկ անընդհատ կրթվելը ինձ համար, չգիտեմ, ինչքան որ պետք է լինեմ ֆուտբոլում, ամեն օրս պետք է կրթվել ֆուտբոլում, իմ համար, ես շատ աշխատասեր եմ, ասեմ, նամանան տես գործում, ֆուտբոլում, ես մի ռոպես օգտագործում եմ ֆուտբոլի վրա, որ ինչ-որ մի ավել բան կարդամ, և կրթում եմ թե ֆուտբոլային, թե մարզչական, թե ֆուտբոլիստներին փոխանցելու փորձ, որը որ ֆուտբոլ խաղալը շատ քիչ է, որ ես ֆուտբոլ եմ խաղացել, ասենք, լավ, մեծ ֆուտբոլ եմ խաղացել, այլ հակառակ, մարզի համար շատ մեծ տարբերություն է, որ ինչ-որ մի բան փոխանցես երեխային կամ պատանիներին, որ ինչ-որ մի բան ստանան այդ երեխաները քեզանից։ Հիմա դու աշխատում ես նաև Լաշկերտի մարզչական շտաբում, դու նշեցիր, որ Աբրահամ Խաշմանյանի հետ աշխատել է կոմոդ էլ, որակապես ինչ-որ աչ անպայման գրանցում է, փորձարու մարզչի հետ աշխատանքը, իսկ պատրաստվում ես մնալ Լաշկերտում, թե այնուհետև ինչ-որ այլ նպատակներ ունես? Թե կախված է ակումբի ղեկավարության ցանկությունից? Ավելի շատ ղեկավարության ցանկությունից, բայց դեր ոչ մի նոր բան չեմ ուզում ինչ-որ մի իրագործել, քանի որ այս ծրագիրը երբ որ պետք է իրականացնել, նաև համատեղել Լաշկերտի շտաբի հետ, ու ինձ շատ հաճելի է հենց Խաշմանի հետ աշխատելը, կուզենամ, որ երկարատև աշխատանք, մարզչի գործ այն է, որ կարող այսօր լինես, վաղը չլինես, կամ որտեղ ոչ ոք չգիտի, երաշխավորված չի, կախված է արդյունքից, արդյունք տվեցիր կմնաս, արդյունք չտվեցիր կգնաս, դա էլ Աստված գիտի։ Հիմա մի այսպիսի հարցեր ու աստիճանաբար ավարտենք մեր հարցազրույցը, երբ դուրս ես գալիս երեխաների հետ աշխատելու, ես թողնում եմ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստներին մի կողմ, այդ կամ յուրաքանչյուր մարզումից առաջ, կամ չգիտեմ, երբեմն գոնե շաբաթը մեկ, ինչ կարևոր խոսք ես հղում ֆուտբոլիստներին, այ չգիտեմ, սիրել, ձգտել, աշխատել, կամ ինչ-որ մի բան, մոտիվացիայի տեսանկյունից թեկուս, ունես նախընտրած ինչ-որ բան? Դրական էմոցիաները միշտ ֆուտբոլիստին պետք են, թե դաշտում, թե դաշտից դուրս, ասեմ, երբ որ մտնում եմ նամանանդ փոքր տարիքների հետ աշխատելու, ինձ համար ամենաառաջին է ձգտումն է, երեխայի մեջ սերմացնել ձգտում, ցանկություն և սեր ֆուտբոլի նկատմամբ, անընդհատ պետք է ամեն պարապմունքի ես իրանց ասեմ, որ եթե չձգտես, չես կարող հասնել լուրջ նպատակների, ու իրանց համար իմ համար օրինակը նաև, որ սենց ծիծաղի տեսքով ասեմ և լուրջ ասեմ, որ բոլորը Հերիկ Մխիթարյանի համազգեստ հակնում են գալիս են պարապմունքի, իրանց հենց վառ օրինակը իրանց դեմ չի ցտալի, որ դուք էլ ունենաք այս համազգեստը, որ ձեր ազգանունները գրվեն, իսկ ազգանուն պահպանելը ինչքան դժվար է, ուզում եմ, որ հասնեք այդ ազգանունին և կարողանաք Հենրիկի պես պահել, ամեն առաջի մոտիվացիաները։ Դու դա ասում ես քո սաներին, իսկ առհասարակ մանկապատանեկան տարիքում ֆուտբոլով զբաղվողներին, առհասարակ Հայաստանում նույնը կասես, թե ինչ-որ բան նաև դրանք ավելացնես? Կասեմ, որ աշխատասիրություն, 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 միայն աշխատասիրության շնորհիվ կարող են հասնել բարձունքների, թե մարզիչ, թե ֆուտբոլիստ, թե մանկապատանեկան ֆուտբոլիստ բարձրացող դեպի մեր հավաքական։ Հասկանալի է, ես շնորհակալ եմ հաճելի լավ զրույցի համար, կարծում նաև օգտակար մանկապատանեկան տարիքի ֆուտբոլիստների համար,
Կարծում եմ առիթը կլինի աստիճանական ընթացքում, ելնելով իհարկե ֆուտբոլի զարգացման աստիճանից, մենք էլի կզրուցենք ֆուտբոլի մասին, այնուհետև չգիտեմ այս թիմերի հետ թե այլ, ես ցանկանում եմ քեզ քո մարզչական կարիերայում մեծ հաջողություններ, մանկապատանեկանից անցում ավելի բարձրակարգ թիմեր, ի վերջո քեզ տեսնենք ինչու ոչ նաև եվրոպական ինչ-որ առաջատար կամ միջին կարգի ակումբների ղեկին, հպարտանանք, սիրենք այնպես, ինչպես խաղալու տարիներին։ Շնորհակալություն ես էլ եմ ձեզ ուզում հայտնել և ասել, որ անչափ շնորհակալ եմ, որ հետևել եք ու ինչպիսի լավ զգացողություններ հենց նոր ստացա, հենց հիշողությունները, որ վերականգնեցիք, Կիլիկիա, Դվին, տարիներս եկան իմ աչքի առաջ, ես եմ ձեզ շնորհակալ, որ միշտ հետևել եք մեզ, հետևում եք մեզ, ու ես ուզում եմ մեր համագործությունը երկար կստացվի։ Ես անկեղծ ասեմ, ինձ ամենաշատը, ես ճիշտ է մտածել էի հարցազրույցի մասին, բայց ամենաշատը ձգեց այն, որ ես միշտ քո Facebook-ի էջում տեսնում էի մարզումները այսպիսի պայմաններում, ու ինձ հետաքրքրեց այցելել, անձամբ տեսնել, հասկանալ ինչն է պատճառը, որ թիմը չի մարզում օրինակ ինչ-որ ակադեմիայում կամ ակումբի ենթակայության տակ, այլ ուղղակի ինչ-որ սովորական ավագ դպրոցի Բաքում տեղակայված այս խաղադաշտում։ Մի խոսքով ցանկանամ քեզ մարզչական կարիերայում հետագա մեծ հաջողություններ այս ֆուտբոլիստերին, ովքեր հիմա մարզվում են, ցանկանան, որ գոնե 1-2 բարձրակարգ ֆուտբոլիստ այնուհետև ստացվի, մի խոսքով բեղնավոր աշխատանք, շնորհակալ եմ նշանին բարևներ իմ կողմից, և անպայման մենք կփորձենք նաև հանդիպել հետագայում։ Շնորհակալություն։ Հարգելի ֆուտբոլասերներ, ահա եւ ավարտվեց Խաղից դուրս նախագծի երկրորդ թողարկումը, այսօր զրուցեցի հայկական ակումբներում, մի շարք ակումբներում նախկինում հանդես եկած, ես չեմ ցանկանում ասել նախկին ֆուտբոլիստ, քանի որ ֆուտբոլիստի նախկին չկա, կարիերան ավարտած ֆուտբոլիստ Սերգեյ Էրզրումյանի հետ։ Մենք խոսեցինք մանկապատանեկան ֆուտբոլի մասին, այն թիմի մասին, որի հետ այժմ այս տարիքի աշխատում է Սերգեյ Էրզրումյանը, տեսանք պայմանները, խոսեցինք խնդիրների մասին, մի խոսքով, կարծում եմ հետաքրքիր զրույց ստացվեց, դուք շարունակեք հետևել, Խաղից դուրս թողարկմանը բաժանորդագրվեք YouTube-ի իմ պաշտոնական ալիքին, լինելու են ընթացքում նաև ավելի հետաքրքիր հարցազրույցներ, ավելի մեծ խնդիրների մասին ենք փորձելու բարձրաձայնել, մի խոսքով բաժանորդագրվում եք, հրավիրում եք նաև ձեր ընկերներին, միշտ տեղեկացված կլինեք, կհանդիպենք։